Արտակ Ջիվանի Միքայելյան, գրսեր սերժանտ, հրետանավոր։ Ծնվել է 2001 թվականին Կոտայքի մարզի Կամարիս գյուղում։ 2019 թվականին զորակոչվել է բանակ, ծառայել է ցորի հրետանային դիվիզիոնում։ Եղել է հրանոթի հրամանատար, մասնակցել է Վազգենաշենի մարտերին, ապա տեղափոխվել է Հադրութ։ Շնամուն պատճառելով մեծաթիվ կորուստներ զոհվել է Քաջի մահով հոկտեմբերի 12-ին Ջուվարլուի տարածքում։ Այդ մահով պարգևատրվել է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։